Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կողմից կազմակերպված օպերատիվ միջոցառումների արդյունքում հայ-իրանական սահմանի տեղամասում կանխվել է Արցախի Հանրապետության տարածքում Իրանի Իսլամական Հանրապետությունից 4.2 կիլոգրամ ընդհանուր քաշով թմրամիջոցի մաքսանենգության և ապորինի շրջանառության դեպք։ Ձեռք բերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի ավտոմեքենայով առանց համապատասխան անցագրի մուտք են գործել Արցախի Հանրապետության տարածքում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի վերահսկողության տակ գտնվող հայ-իրանական սահմանի տեղամաս, սակայն նկատելով սահմանապահ զորքերի սահմանապահներին դիմել են փախուստի։ Իրականացված համապատասխան միջոցառումների արդյունքում վերջիներս հայտնաբերվել և պարզաբանումների նպատակով ուղեկցվել են մոտակա սահմանապահ ուղեկալի տարածք։ Արդյունքում նշյալ ավտոմեքենայի զննությամբ հայտնաբերվել է պոլիեթիլենային փաթեթավորմամբ 0.6 կիլոգրամ քաշով բյուրեղանման նյութ, իսկ ավտոմեքենայի շարժման հետագծին հարող տեղանքում պոլիեթիլենային փաթեթավորմամբ 1.6 կիլոգրամ քաշով նույնպիսի զանգված և 2 կիլոգրամ քաշով մուգ շականակագույն մածուցիկ նյութ։ Վերոնշյալ անձինք հայտնել են, որ բյուրեղանման նյութը մեթամֆետամին, իսկ շականակագույնը ապյոն տեսակի թմրամիջոցներ են, որոնք պետք է տեղափոխեին Երևան քաղաք։ Արարևույթ հանցագործության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կողմից հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով և այն օրենքով սահմանված կարգով փոխանցվել է Արցախի Հանրապետության իրավապահ մարմիններին։ Նախաքննություն կատարելու նպատակով նշված անձանց առաջադրված է մեղադրանք և որպես խափաման միջոց կիրառվել է կալանավորում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։